Վաղաշապատ համայնքին պատճառված ավելի քան 230 միլիոն դրամի վնաս, խարդախությամբ ձեռք բերված 52 հողամասերի օրինականացում եւ փողերի լվացում։ Հանրային քրեական հետապնդում է հարուցվել անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի Վաղաշապատի տարածքային ստորաբաժանման նախկին ղեկավար Շիրազ Հարությունյանի, նրա որդու եւ փոխկապակցված 2 անձի նկատմամբ։ Քրեական վարույթը վերաբերում է Վաղաշապատ համայնքում գտնվող հողերի, մասնավորապես Վաղաշապատի նախկին գյուղացիական կոլեկտիվ տնտեսության եւ պետտնկարանի հաշվեկշռում գտնված հողերի, որոնք հետագայում պիտի անցնեին համայնքին, համայնքային սեփականություն են դրանք հանդիսացել իրականում։ Շիրազ Հարությունյանը ըստ նախաքննության 1999-ից 2009-ին օգտագործելով իր պաշտոնեական դիրքը հափշտակել է հողամասեր։ Նշված հողերը ըստ մեղադրանքի առաջին փուլում կեղծիքների հիման վրա հաշվառվել են Հայաստանի տարբեր քաղաքացիների անուններով։ Որոշ դեպքերում այդ անձինք նույնիսկ Վաղաշապատ համայնքի բնակիչներ չեն եւ գաղափար չունեն, որ իրենց անվամբ ինչ-որ ժամանակ հողամաս է հաշվառվել։ Պարզապես ինչ-ինչ ճանապարհներով Շիրազ Հարությունյանի ձեռքի տակ է հայտնվել տվյալ անձանց անձնագրային տվյալները, անձնագրերը կամ անձնագրերի պատճենները։ Օրինակ Երևան քաղաքի Ավան համայնքի բնակիչների կոնկրետ դեպքում եղբայրների անունով է հաշվառվել հողամաս առաջին սեփականաշնորհմամբ։ Այն նույնիսկ ողջամիտ չէ, որ Վաղաշապատ համայնքում այնտեղ երբևէ գործունեություն չծավալած անձը առաջին սեփականաշնորհմանը մասնակցի եւ իր անվամբ հաշվառվեն հողամասեր։ Այնուհետև Շիրազ Հարությունյանը այդ հողերը ձևական սեփականատերերից փոխանցել է իր մերձավոր անձանց վարույթով մեղադրյալներ Աբրահամ Տոնոյանին եւ Սամվել Մովսեսյանին, որպեսզի դրանք հետագայում օտարվեն երրորդ անձանց։ Եվ արդյունքում հանցավոր ճանապարհով ձեռք բերված գույքը Շիրազ Հարությունյանը օրինականացրել է, դրա ծագման աղբյուրը թաքցրել է։ Քննիչի խոսքով Շիրազ Հարությունյանի բնակարանի խուզարկությամբ հայտնաբերվել են սեփականության իրավունքի մի շարք վկայականներ եւ քրեական վարույթով նախաքննությունը որոշ մասով դեռևս շարունակվում է։ Այս փուլում 52 հողամասերի մասով ապացույցները բավարար են համարվել մեղադրական եզրակացություն կազմելու համար։ Շիրազ Հարությունյանը մեղադրվում է խարդախության, հանցավոր ճանապարհով ձեռք բերված գույքն օրինականացնելու, դրա ծագումը թաքցնելու, այսինքն փողերի լվացման, ինչպես նաեւ պաշտոնական կեղծիք կատարելու համար։ Շիրազ Հարությունյանի որդին Վազգեն Հարությունյանը, ինչպես նաև Աբրահամ Տոնոյանը, ով հանդիսացել է Շիրազ Հարությունյանի ռեստորանի տնօրենը, եւ Սամվել Մովսեսյանը, ով ազգական է, մեղադրվում են փողերի լվացման համար, հանցավոր ճանապարհով ձեռք բերված գույքն օրինականացնելու, դրա ծագման աղբյուրը թաքցնելու համար։ Ըստ քննիչի Շիրազ Հարությունյանը իրեն առաջադրված մեղադրանքը չի ընդունում, մինչդեռ նրա որդին ընդունել է իրեն մեղսագրվող արարքը եւ տվել է խոստովանական ցուցմունք։ 4 անձանց վերաբերյալ քրեական վարույթի նախաքննությունն ավարտվել է, մեղադրական եզրակացությամբ ուղարկվել դատախազություն դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Քրիստինե Թորոսյան, Հովհաննես Քյուրքչյան, լուրեր։